Լինում է, չի լինում, Մխիթար Սեբաստացի անվան մի դպրոց է լինում, որտեղ ապրում է երեքի մեկ դասարանը, աշխարհի ամենաուրախ և բարի երեխաներով, մի գեղեցիկով ձմեռնամուրին, մեր հեքիաթային ուսուցչուհին և մայրիկ ծերիների հետ միասին մենք ստեղծեցինք մեր հեքիաթային հերոսներին։ Ես փոքրիկ Չիպոլինոն եմ, շատ եմ սիրում, վազվզել, դժկոտել, բարել ու երգել, իմ գլխավերին հատվածում մռմռացնող հեղուկ ունեմ, երեխաների աչքերը մռմռացնում եմ։ Շատ չարժեցի ու ինքնավստահ է իմ գնդիկ Բոքոնիկը, պոտերի վրա վազնվում է, սեղանի վրա գրիչով նկարում, բակի քարերը բերում շարում տան կենտրոնում, ինչ ուզում դրանով ասել չեմ հասկանում։ Տիկնիկիս քաշ նազար անվանեցին, գիտեք ինչու, դասարանը բաց պատուհանից, խոշոր ճանճերներ կուրեցին դասարանը, դժգտեցին տիկնիկիս ոճը ու թարապացի նման ընկանցած, ես վազեցի ու հաշվեցի, ես ասեմ 10, դուք ասեք 20. Իմ խաշացիկը ոնց որ բարում լինի, և նրա ձեռք ենք տալիս, չիպսի պես սկսում են խրթխրթալ, բարձրակրում կոշիկներն ու փոքրիկ գլխակը նա շատ են սազում։ Ծաղելի ու բարի իմ տիկնիկ երկարաքիթիկը, նա միշտ իր խոշոր իմաստուն աչքերով իմ կողքին է, ափսոս, որ քիթը շատ է մտցնում իրեն չվերաբերվող գործերին։ Ենթակրիկ եմ դարձել, բոլորը հիացմունքով իզեր նայեմ, իմ աչքերը հաշվանքից փայլում էին։ Նոր տարվա նախապատրաստությունները սկսվել էին, տիկնիկները որոշեցին և իրենց ծնունդը, և Սուրբ ծնունդը տոնել Ջերմուկում, այնտեղ սքանչելի ձմեռ էր, ճոպանուղով բարձրացան Սարի գագաթը, տիկնիկները որոշեցին հենց այդտեղ էլ պատրաստել ու զարդարել տոնածառը, կոտրված ճյուղեր բերեցին, միմյանց վրա հավաքեցին, ստացվեց շատ հետաքրքիր տոնածառ, և քանի որ իրենք էլ հեքիաթներից էին, օրն էլ հեքիաթային էր, երկնքից հեքիաթային ջան հետ միասին, հեքիաթային խաղալիքներ, կոնֆետներ ու մրգեր թափվեցին, և տոնածառն էլ դարձավ հեքիաթային։ Գնդիկ Բոքոնիկը ստացավ իր նման փափուկ գլխարկ, Չիպոլինոն չմռմռացնող հյութով սոխուկ, երկարաքթիկը կարճլիկ քթիկ, խրթխրթիկը նորաձև կոշիկներ, քաջնազարը դրոշակ, իսկ անիհարսիկը հեսացու։ Տիկնիկները հեքիաթային աշխարհում տոնում էին իրենց ծննդյան տոնը, թող որ աշխարհի բոլոր հեքիաթները լինեն միշտ և շարունակական։ Տիկնիկներ պետք է միշտ ծերծել և կյանք տալ, քանի որ նրանք ուրախություն և բերկրանք են պատճառում մարդկանց։